Երկրի թիվ 1 Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel 45-ամյա Արմենի եւ նրա խորթ մոր հանդիպումները հենց այսպես թեժ են անցնում։ Նույն հարկի տակ, բայց առանձին սենյակներում ապրող խորթ մայրն ու որդին միմյանց են մեղադրում կենցաղային տարբեր հարցերում եւ փորձում բաժանել արդեն բաժանած քառակուսիները։ Տունը իմ մոր անունով է։ Տունը իմ մոր անունով է, իրան փոխել է։ Ինչպես Արմենն է ասում, հորմահից հետո խորթ մայրն ամեն հնարավորն անում է իրեն տանից դուրս հանելու համար։ Ես ամեն ինչ անելու եմ, որ իմ բաժինը ինձ մնա։ Ես թե ծնվել եմ մեծացել 45 տարեկան տղա եմ։ Իմը կունենան։ Արմենի պահանջների, խորթ մոր եւ քրոջ հետ ունեցած վեճերի, հնչեցրած մեղադրանքների եւ ներկայիս վիճակի մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Իմը քո անելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Արմենի եւ նրա խորթ մոր հարաբերությունները երբեք հաշտ չեն եղել, բայց Արմենի հոր մահից հետո ամեն ինչ գեր լարվել է։ Այդ մասին նա այսօր եկել է պատմելու մեր տաղավարում Արմեն Կայծակյանին եմ հրավիրում։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Որքան ժամանակ է որ նա այս կինը ու մենք քիչ առաջ տեսանք, ով անընդհատ թրջկոտում է ու ձեզ փորձում հարվածել, ձեր խորթ մայրն է։ 12 տարեկան եմ եղել։ Հիմա 45 տարեկան եք։ Այսինքն կյանքի մեծամասնությունը դուք անցկացրել եք այս կնոջ հետ։ Եվ երբեք ձեր վերաբերմունքը նրան լավ չի եղել։ Դե լավ չի վերաբերվել մեր հետ։ Ձեր հետ ում հետ։ Իմ հետ, իմ քրոջ հետ։ Ինչ կերպ է վերաբերվել, որ դուք վատ եք ասում։ Շորթի լվացե։ Ահա։ Բաց հա թող է դպրոց չի տարել։ Դպրոց չեք գնացել։ Ես չեմ սովորել։ Պետք է տանեն, չէ՞ որս գնամ։ Որերոր դասան եք մինչև հաճախել։ Մինչև 5-ն եմ գնացել։ Բայց մինչև 5-րդ դասանում գրել կարդալ չեք սովորել։ Մինչև 5-ը 0-ով եմ գնացել, այնպես կարելի ասել։ Ահա։ Չեմ սովորել։ Ու ես ո՞տե մեղավոր չեմ։ Արմեն, մի վարկյան ուզում եմ հասկանալ, 0-ով ո՞վ է տարել ձեզ դպրոց կամ չի տարել դպրոց։ Մեզ չեն տարել դպրոց։ Ձեր հայրը ձեր տանն է, չէ՞, ապրել, ձեր խնամքի տակ, դուք եք նրա խնամքի տակ գտնվել։ Հայրը չէր մասնակցում այդ ընտանեկան զրույցներին, նա չէր խոսում ձեր դպրոց գնալու չգնալու մասին։ Ես մեր տղա երեխա, ոչինչ։ Այսինքն ձեր հոր համար նորմալ է եղել։ Տղա երեխա, նորմալ ասում է։ Լավ, եթե ձեր դեպքում ասում է տղա երեխա էր, ոչինչ, բա քրոջ դեպքում ինչ էր ասում հայրը։ Աղջիկ երեխա էր ձեր քրոջ դեպքում։ Քիչ սովորել է, բրձել է դպրոցը։ Գիշոտիկ։ Ձեր միջև տարբերություն դնում էին տան աղջկա ու ձեր։ Չէ։ Չէ։ Մենակ Ոսման հարցում էր, որ տարբերություն էին դնում։ Ինչու՞։ Ինքը լավ է սովորում, ես չէ։ Ձեր կարողությունների մասին է խոսքը եղել։ Երևի, հա։ Ձեր անուն ազգանունը գրել գիտեք։ Հա։ Ստորագրել գիտեք։ Կարդալ գիտեք։ Չէ։ Կարդալ չգիտեք։ Ձեր անուն ազգանունը կարդալ չգիտեք։ Անունս կարամ գրեմ։ Միայն անունը։ Հա։ Որ խնդրեմ կգրեք։ Ներողություն եմ խնդրում։ Ազգանունը չեմ գրա։ Ազգանունը չեք կարող։ Անունը գրեց, ինչպես տեսնում եք Արմենը։ Արմեն ջան, բայց 18 տարեկանում, երբ որ արդեն սկսեցիք մեծի նման մտածել, չհասկացաք, որ բաց թողածը պետք է լրացնել։ 12 տարեկան էիք, խորթ մայրիկը եկավ, դպրոց չհաճախեցիք։ Անցավ 6 տարի, 18 եք, չեք հասկանում, որ պետք է մի բան սովորել, մի բան իմանալ։
Այսօր ինչով եք ապրում, Արմեն ջան, ինչ աշխատանք եք կատարում? Աշխատում եմ սեպական տանը, ցեխ եմ տալի քար, բանվորություն։ Բանվորություն։ Արմեն, զինծառայություն անցել եք պարտադիր։ Ինձ ազատել են։ Ինչու համար? Չգիտեմ։ Գնացել եք բանակեն, զորաց հետո, ի՞նչ է եղել, եկեք ավելի լավ է դուք ինձ պատմեք, ավելորդ հարցեր չտամ, ավելի եք լարվում։ Ինձ տարան բանակ, տարայել եմ 5 ամիս, հետո ինձ տարան գոսպիտալ, Երևան, ու հետո ասին, ես տողում պտի ազատենք։ Ինչ պատճառով? Այդ չգիտեմ։ Ձեզ հետաքրքիր չէր։ Ես ասեցի պատճառն ինչա։ Ո՞ն էր պատճառը։ Դե ասեցի դոկումենտ չես կարա ծառայես։ Ինչու։ Դա ես չգիտեմ։ Ինչ որ դեպք էր պատահել, որից հետո ձեզ տարան։ Թե ուղղակի օրեն մի օր եկան, վերցրեցին, տարան ձեզ հոսպիտալ։ Ինձ ասեց, արի գնանք հոսպիտալ։ Բայց ինչ որ քայլեր եք արել, ինչ որ առաջարկեք, ոչ մի բան։ Կարողացել եք զինծառայության ընթացքում նորմալ պահանջները կատարել, ինչ ձեր առաջտելված է եղել։ Իսկ հարաբերությունները ձեր զինակից ընկերների հետ ինչպիսին է եղել։ Նորմալ։ Արմեն ջան, կրթության դպրոցի, դպրոց հաճախել չհաճախելու պատմությունից մինչև բանակի տարիները ես մի բան ֆիքսեցի դեռ։ Դուք շատ քիչ բան գիտեք եւ դուք մեղավոր չեք ոչ մի բանում։ Ես սովորած եմ, ինչ ասեմ։ Ավարտած եմ, որ իմանամ։ Այստեղ մի կարևոր բան մատնանշենք, ինձ թվում է գործընկերներս կկիսեն կարծիքս։ Եթե նույնիսկ 12 տարեկանից հայրը ասում էր՝ «Տղա, ես մի գնա դպրոց», դպրոցը պետք է տղային տաներ դպրոց։ Լավ, իսկ ինձ նաև ուրիշ բան է հետաքրքրում, Տիկին Մերաբյան, հայրը չի գիտակցել, ասել է՝ «Մի գնա դպրոց», բայց ինչպես է տեսել, գոնե արհեստի տար տղային։ Ինձ հիմա հետաքրքրի 12 տարեկանից մինչև 18 տարեկանը, դուք ինչով եք զբաղվել, աշխատել եք։ Աշխատել ենք, հա։ Հա, այսինքն աշխատանքային ուժը չարաշահել են, բերել են ընտանիք, հետո էլ դե արդեն ո՞նց է լինելու։ Շահագործված ապրելու է։ Բայց գիտեք, նախ պարոն Արմենի հետ կապված ձեր համենայն դեպս ինձ համար կներեք, 45 տարեկանի այսպես բնորոշ որոշակի հասունություն, իմաստուն ինչ-որ մտքեր պարոն Արմենը հարգարժան չի արտահայտում, կարող է եւ լինի որոշակի մտավոր ինչ-որ խնդիրներ կարող են լինել։ Այս դեպքում կապված խորթ մոր հետ ես այդ բնորոշումը չեմ հասկանում, խորթմայր դա ընդհանրապես ձեր հոր կինն էր, այսինքն այստեղ եթե մենք փորձում ենք գտնել պատասխանատու, ինձ թվում է ձեր ծնող, քանի որ ձեր մայրը ոնց հասկանում եմ այն ժամանակ մահացել էր, ահա մահացել էր, դուք ունեք մեկ ծնող, այսինքն խորթմորը մեղադրել, դուք եք ասում խորթմայր, ինձ համար նա ձեր հոր կողակիցն է եղել, մեղադրել որ Արմեն ինչի զբաղվել նրա կրթությամբ, բայց միջև 12 տարեկան առնվազն կենսաբանական մայրը ողջ է եղել, նա պիտի զբաղվեր, չէ՞ ձեր կրթությամբ։ Դե նման հայրիկի դեպքում ես ասում եմ, մայրը մահացել է, ես 12 տարեկան եմ եղել։ Շատ լավ, միջև 12 տարեկանը դուք առաջին մի քանի դասարանը, որտեղ գրել կարդալը սովորում են, արդեն ավարտած եք եղել, եւ խորթ մայրը ձեր գրել կարդալու հետ, ինչպես դուք եք ասում, ուսում չստանալու հետ, այդ հատվածում առնվազն կապ ունենալ չի կարող։ Չէ։ Ասենք ձերս չի բռնել տարի դպրոց։ Լավ, ձեր հարաբերությունները ավելի է լարվել հոր մահից հետո, ոնց հասկանում։ Հա։ Ինչ որն էր չլարվածը, այսինքն ինչ տեղի ունեցավ մահից հետո, որ համարում եք լարվածություն է։ Պապաս մահացավ, մորդի աշխատում եմ ես, հետո խնդրեցի, ասին 200,000 փոխտու։ Պարտքով, կաշխատեմ, կդուս գանք։ Ես տղան ասեց, հարց չկա, կտամ։ Որս հետա թաղում անելուց հետո, մելից եկե ինձ եկան տարան։ Էքսի օրը դե իկնահողնա, չէ։ Միջև իկնահողը ընգա ես։ Ինձ տարան բաժին ձերփակալին, մարդ չկա, որ ինձ օգնի մեկը։ Խորդ մարը իր աղջիկը ասեցին, որ գողացել է, բայց այդպես բան չկա։ Ինչ էիք գողացել։ Հողը մտամ, ես գողացել եմ։ Գիտեին ումից եք գողացել։ Ես ինացի եմ, բրոդի ինացից գողացել եմ։ Ասում եմ, այդպես բան չկա, մելից ենք հարցերին, ասի ես գող չեմ, կուզեմ, բայց չեմ գողանա։ Զանգեցի, որ այդ փողը տվել են ինձ 200,000,
Սանգեցի տղան եկավ, կամերան միացրեց, ասեց, նայ, մլեցեքին, ասեց, դե բաս թողեք այդ տղան։ Իսկ ինչքան էին մեղադրում, որ գողացել եք իրենցից։ Ասին 200,000 եղե, 200,000-ով 500,000, 600,000։ Իսկ ունեն իրենք այդքան միջոցը։ Իրանք որիան ունեն, չունեն այդքան գումար։ Ես ընդհանրապես դա 200,000 դրամ թաղման նպաստն ա եղել, որը տալիս են հուղարկավորություն կատարող անձին, իսկ ով էր թաղումը կազմակերպել։ Դուք էի կազմակերպել։ Ոչ մեկ ձեռը չկողեց գրպանը։ Չունենք, չունենք, ասի ես կանեմ սա։ Իսկ դուք ունեիք գումար։ Ինչո՞վ պիտի աներ բացի ձեզանից այդ ովքեր էին ձերքը գրպանը տանող ու այնտեղ պարզողները որ չկա։ Խորտ մարը, ահա, խորտ քուրը։ Մենք չունենք հարևանի, ասի հարևանի պեչի։ Ես ինքս կանեմ, կխնդրեմ կտան էլի գումարը։ Իսկ խորտ քուրը նույն հորից, նույն հորից ենք տարբեր մորից։ Ես կնոջից։ Հա, ահա։ Նրա հետ էլ լավ հարաբերություն ունեցի։ Չէ, մուկ նկատում, տան մեջին։ Լավ, մահից հետո եղավ այդ միջադեպը գողության մեջ մեղադրելու, հետո ձերփակալին։ Հետո միջև ժամ 3-ը պահեցին։ Դյան դենը զանգեց այդ տղան եկավ, ու մոտ աշխատում եմ։ Եկավ, ասեց, փողը ես եմ տվել։ Իմ աշխատողնա խնդրելա տվել եմ։ Ապացուցեցին մելիցեքի մոտ։ Իսկ ձեր հարաբերությունների մեջ ինչպես լարվածություն շարունակվեց։ Չգիտեմ, տա ոնց ցլավ մեկի ասեց փողը գտնվեց։ Ակազիցը փող չեն ունեցել։ Գնացել են բանկը մրոդի փող են ունեցել։ Փող չկա։ Մտել են բանկը հարցրել, ասել են այդ մարդ չկա, ասկի իրանց անուն ազգանունով։ 1000 դրամ չեմ ունեցել բանկը։ Այդ ինչ պնդումներ են արել, որ բանկում է եղել։ Ուզել են սարք են վրես։ Ահա։ Ինչու։ Հա։ Ինչու։ Ես ինձ խանգարում են, փես են ուզում գա տան տեր կայնի։ Ես էլ եմ փեսա տղա։ Ես ով եմ որ գնամ անելու, ասեմ տունը իմնա։ Մենք լսել ենք ձեր խորտ մայրիկին, հասկանալու համար երկրորդ կողմն ինչ պնդումներ ունի։ Տեսեք թե ինչպես դիմավորեց նա մեր նկարանող խմբին։ Փահեմ գլուխը։ Ափահեմ գլուխը շատ։ Գյանոցը մալել հիվանդա։ Ամենուր ահմախոզը սպանում է։ Իմ աղջիկը դեղ տան չունի։ Այդ խիկ շաշա ուղեղ չունի։ Բոլա կենքերն ու սկելա։ Այն մարդին սպանելա, սպանը։ Նորա մհացը։ Ասեմ դա գաղը։ Դա ինչ անշանակը։ Հարցնը տանով տալիս է, կոշիկը հանումա տալի։ Այն հիվանդ մարդու։ Գորան միասմա։ Մի տարվա եկացա, այն մարդը մհացել է, եկա ոչ գոնե, ասի, բան, Կիսյան ջան ես, ոչնա, ոչնա, գիժել, երկուսնը, իմ աղջիկն ինչ անում ա, աշխատում ա, իսկ գյալիս էլ չիսկ է, թե գուսկյա, ինչ անում ա, ինիմ, այ իրան չի խոսա, որ երկուսնը գիժել, մստարապել են, իմ մարդին սպանել են, մի քիչ ենք թխկում ա, ասում ան, ես ինչա, սուս արա, մի հոգի է։ Ձեր խորտ մայրը բավական, այսպես, տաքարյուն կիներ, երբ որ մենք մտանք ներս, լրագրողը հարց է տվել, ինչպես նկատեցիք բոլորը, առաջին արձագանքը, որ սկսեց պատերին խփել, և հետո արդեն այն ինչ-որ եղավ։ Հոգեկան խնդիրներ ունի ինքը։ Նայել ձեր կնոջն էլ էր նույն մեղադրանքները հնչեցնում, որ դուք ունեք հոգեկան խնդիրներ։ Ես ուզում եմ ծանոթանալ ձեր կնոջ հետ էլ, Սոֆիա Ալիխանյանն էլ է այստեղ, եկեք լսենք նրան։ Համեցեք։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Ինչու ամուսնու կողքը չնստեցիք։ Սոֆիա, դուք էլ եք գիշերօթիկ դպրոցում մեծացել։ Ես գիշերօթիկ դպրոց եմ գնացել 2 տարի, ահա, բայց ես փոքր ժամանակ ընկել եմ, դրա համար չեմ կարեցի սովորեմ։ Աստիճաններից ընկել եմ մի տարեկան վաղ։ Դուք էլ չեք սովորել։ Չէ, չեմ սովորել։ Դուք էլ կրթություն չունեք։ Չէ, ես կրթություն չունեմ, ամեն ինչից հասկանում եմ, բայց մի բացի կրթությունից։ Լավ, այս կնոջ հետ հարաբերությունները ինչպես են ձևավորվել, այսինքն ձեզ ով է եկել ձեր ձեռքը խնդրել, ձեզ ով է միջնորդել ամուսնանալ, առհասարակ ձեր կապը ինչպես է ստեղծվել։ Ես աշխատում էի ոնց որ սովորական նորմալ մարդիկ, ես ունեի մի հատ տղա երեխա, 13 տարեկան տղա ունեմ,
Ու տենց պատահական եկավ, տեսավ, ասեց ես պետք այս աղջկան ուզեմ, որտեղ որ աշխատում էի։ Ինձ հուշում են, որ մեր դադարի ժամն է մոտեցել, ինձ համար դեռ մութ մնաց որտեղից ձեզ այդ տղա երեխան մինչև Արմենին հանդիպելը, այդ մասին ու ոչ միայն դադարից հետո։ Սեղմեք Join կոճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների և փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, կները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը և հանգիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Իննուքոնն են անում Արմենի հոր մահից հետո Արմենը և նրա խորթ մայրը։ Ինչ է տեղի ունենում այս տանը, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք։ Սոֆիա, դուք ունեցել եք, ոնց հասկանում եմ, մինչև Արմենը արդեն կողակից։ Ահա, ունեցել եմ։ Օրինական ամուսինն է եղել, պարզապես քաղաքացիական ամուսիններ եք եղել։ Չէ, մենք ամուսնացած չենք եղել, ուղղակի փախտրել է։ Իրար հետ որքան եք ապրել։ 4 ամիս ապրել ենք իրար հետ։ Ահա։ Իրա հերան ընդհատ կռիվներ բան, տենց բաժանվեցի եկա, մերոնց հետ ապրեցի։ Այսինքն հղի վիճակում է։ Երեխան, հա, երեխան ծնվել է Հորստանը, հորական ստանդա ծնվել։ Արմեն, դուք մինչև Սոֆիային հանդիպելը այլ կանանց հետ հարաբերություններ ունեցել եք։ Ին ունեցել եմ։ Ահա։ Վերել եմ տուն 2 ամիս հետո գնացել եմ Ռուսաստան։ Կաշխատեմ, լավ կլի հետ գգամ։ Գնացել եմ փող մողջի եղե։ Այսօր հայկուս թողել եմ 1 կետենամ, այլ չկա։ Արդեն խորտ մալը ճլելա։ Իսկ դուք այնտեղից կապի մեջ չէիք ձեր կնոջ հետ։ Կապի մեջ եմ եղել։ Միջև է նորմալ էր։ Տոմսարայկատուն էլ մարդ չկա։ Այսինքն 2 ամիս ձեր կինը չկարողացավ սպասել ձեզ։ Հա։ Թողեց գնաց իր հոր տուն։ Ասեց աղջիկ ջան, ես ոնց հասկացա ձեր հոր կինն էր էլի միջամտել, որ գնա։ Ես հոր կինը աղջիկան ասում ես 1000 դրամը վեկալ։ Աղջիկ ջան, գնա հորը տուն։ Արմենը չդիգա։ 1000 դրամն էլ ճանապարհաց ախսն է։ Ճամփի փողն է, էլի հապտոբուզիկ։ Էդ մի կինն է եղել մինչև Սոֆիան։ Ես իմ երկրորդն եմ։ Բայց Արմեն ջան, հետ եկաք, այդ աղջիկը տուն ուներ, այդ 1000 դրամով գնացել էր, բա մի հատ մոտենայիք, տեսնեիք։ Գնացել եմ, մոտեցել եմ, խոսացել եմ, ասի ես եմ քեզ տուն բերել, կողքից ով ինչ ուզ մասի դնանում ես լսեմ։ Արմեն ջան, հարց է ցակում Սոֆիան, բա խորթ մայրը, բա այս մեր գեղեցիկ հաճելի Սոֆիային ինչի՞ չի քշել նույն ձև։ Եթե ձեր բոլոր դժբախտությունների պատճառը ձեր խորթ մայրն է։ Ես կպատասխանեմ։ Որովհետև ես դիմացել եմ իր սադրանքներին, դրա համար չի կարողացել ինձ։ Լավ, Սոֆիա ջան, ինչպիսին էին այդ սադրանքները, ինչ տեսքով։ Իմ երեխան գալիս էր, իմ տղա երեխան 13 տարեկան է։ Երեխին գալիս էր, մի օր մնում էր, գնում էր, երեխու դագաղը դնեմ բան, այդ ժամանակ էլ հղի է, ես նվարդիկովս միացել եմ։ Ձեր համատեղ երեխային, հա։ Իմ տղան գալիս էր, գնում էր երեխան, ինձ հետ։ Իսկ ում հետ է ապրել երեխան։ Իմ տղեն։ Ահա։ Մերոնց հետ ապրում, մամայիս ու պապայիս ու աղբորս հետ։ Ահա։ Դուք ապրում եք Արմենի հետ, միայն ձեր ընդհանուր երեխայի հետ։ Հա։ Երեխան ուզեց գա, բերեցինք երեխուն, որ ապրի մեզ հետ։ Այս խորդ մայրը անընդհատ էսի պիճա։ Ինչ ասես այդ երեխուն ասում էր, այդ երեխանը զզվես թողես գնաց, ասաց ավելի լավ է, ես գնամ իմ պապի տատի հետ ապրեմ։ Եկեք եւս մեկ անգամ լսենք ձեր խորթ մորը, թե ինչ էր նա նկարագրում մեր զրույցի ժամանակ։ Երես 5 տարվա կնիկ է։ Ինքտաց 2 տարեկանալ է, աղջիկս էլ 13, եկել են պահեր։ Կնիկը բարոյական, զրկել են երեխին, հոր մոտալ է, եկել են պահեր։
Դեզ պահիլոն տակին չի շիկանրոն տան։ Ինքը մանկական հիվանդություն են, բանակից ազատան է։ Մեծալ չլը մեկը սինձ գրվոցնումը, խոզը սինձ նրավ էսը ստխկցրին, քանի հետի նիտարիա էկելա հարցը, տասը հետի, ամն ամիս երկու իրեք հետ մելիցյա։ Չխկաց, չխկցրին, էս արի։ Այ ինչ են ուզում, ինձ անայիս, ես չգիտեմ, էմ մարդ նար մհացա, ասար եբ դեմ պրսներ սեյանից, ես գրիցը, ինքը, հինգ անգան, վերջին էլ թեմ, թե ռեխապիրուց, ռեխաչլի, առաջինը 7 տարի մնած, դե հավ ռեխա մր ռեխաչլի, քնած բեն, դուս եկա քնած, հա։ Երկրորդը հաղկանխից է, երրորդը Իջևանի ընտան գյուղից է, մի հատը Դլիջանցի է, այսա։ Դուք հասկացաք խոսքի վերջում ինչ էր հաշվում։ Պաստորեն 6-7 հատ կին եմ ունեցել ու ես տաք չգիտեմ։ 5 կին եք ունեցել։ Ոնց հասկացա։ 5 կին ունեցել եք։ 5-ից 6 երևի, հա։ Ինչպես ինքներ ասում, այստեղը ձեր չի աշխատում, բայց ոնց որ հասկանում ենք մի տեղը, լավ էլ աշխատել է այդ 5 կանը։ Դա հնարավոր չի։ Բայց ոնց որ հասկանում եմ այդ կնոջ փոխում։ Դա բացառվում է, եթե ես վերածեղնեմ, ես ոչ մեկից չունեմ վախենալ։ Բայց հասցեներով ասում ա։ Ձեր նվարդիկը ինչքան է տարիքը, կասեք խնդրեմ։ Տարիք չունի, երեխան 7 ամսեկան։ 7 ամսեկան է։ Ես ձեր համայնքի ղեկավարին եւ խնամակալությանը այստեղից խնդրում եմ, կոչեմ անում, հորդորում եմ, պահանջում եմ որպես քաղաքացի, որ դեռ 1 տարեկան չեղած երեխան բոլորս տեսնում ենք ինչ պայմաններում է սկսում ապրել, ինչ պայմաններում է սկսում իր սոցիալիզացիան։ Եթե մենք այս մարդկանց մոտ ունենք բաց թողնված ժամկետներ եւ հիմա Արմենին չգիտենք որ կողմից հարցը տանք, որ հստակ ինֆորմացիա ունենանք, ապա նույն փոքրիկը նվարդիկը ապահովագրված չէ, որ վաղը մյուսօր դպրոցից է զրկված լինելու, հոգեկան առողջության խնդիրներ է ունենալու, եթե նույն անտարբեր միջավայրում հանձինս համայնքի ղեկավարը։ Բայց Սոֆիայի մասով թույլ տվեք մի փոքր չհամաձայնվել, Տիկին Սոֆիան իմ կարծիքով բավականին հասկանալի բացատրվում է եւ այլն։ Դրա համար վերադառնալով խորթ մոր կոնֆլիկտի, նախ խորթ մայրը անուն ունի, չէ՞, ի՞նչ է։ Լուսիկ։ Տիկին Լուսիկը, էլի մի քիչ։ Տեսեք, Տիկին Լուսիկի հետ կա կոնֆլիկտ։ Տիկին Սոֆիա ջան, եղել է ինչ որ կենցաղ, ձեր կապող հանգամանքը եղել է ձեր սկեսրայրը, որի հետ ասած, որ ես եկել եմ հարս այդ տուն։ Ինքը ինչ չի սիրել։ Ես որ մտնում եմ իմ կեսրար հետ երկու բար խոսամ, ասում եմ էտի քումարտն է, դուրս արի գնա ստեղան, ասում եմ արագացրու։ Սոֆիա ջան, ես հենց հարցը միացնամ, նայեք, կեսրարը մահացավ, Տիկին Լուսիկը խորթե ձեր ամուսնուն։ Հիմա ըստ ձեզ այս ամբողջի մեջ, քանի որ դուք ավելի հստակ եք բացատրվում, ձեր ներկայիս վեճը վերջինիս հետ ինչով է դրսևորվում, եթե դուք տուն եք պահանջում ձեր ամուսինը, ըստ ձեզ այդ տունը ումն է եղել, հիմա ումն է, ինչ ինֆորմացիա ունեք, գուցե այդ տունը ընդհանրապես ձեր սկեսրայրին չի պատկանել, դուք հիմա ինչ եք կիսում, ինֆորմացիա ունեք, վկայական ունի տունը, չունի, ժառանգություն… Ամեն դեպքում փաստացի կիսել են այդ տունը… Դե փաստացի կարող է հանրապետության հրապարակել տիկնոջ հետ կիսել, դա… Ասես տղա ջան, ես գնացել եմ նոտարի մոտ, ոչ մեկի չասես, վերևի սենյակը, ներքևի հարգը, մեկ է կալիդորի կեսը, քո անունով եմ արել, ասեց։ Այդքանը գիտեմ։ Տիկին Սոֆիա ջան, փաստաթուղթ։ Գոյություն ունի փաստաթուղթ, ճիշտ է։ Որքան ժամանակ է անցել մահվանից։ 3 ամիս։ Կտակը բացվելու է եւս 3 ամիս հետո։ Ում մոտ է այդ կտակը։ Այդ բանը մո։ Նոտարի մոտ է։ Նոտարի մոտ է։ Այսինքն եւս 3 ամիս պիտի շարունակեք այս իրավիճակում, այսինքն ոչ էլ հորկինը օրինական ամուսնության մեջ է գտնվել։ Հայրիկի հետ զաքս ունեն իրենք։ Զաքս չկա։ Զաքս չկա։ Չկա։ Այսինքն ինքը ժառանգել չի լինելու ըստ ձեզ։ Դե կարող է հայրությունը ընդունել ա այդ համատեղի երեխայի։ Չէ, խոսքը կնոջ մասին է։ Իմացել եմ։ Եթե Տիկին Լուսիկը ձեր հանգուցյալ հոր հետ օրինական ամուսնության մեջ չի եղել, նա Տիկին Լուսինը ձեր հոր ժառանգը չի բացառությամբ, եթե կա կտակ։ Դուք կտակը տեսել եք, խնդրել եք մեկը կարդա ձեզ համար։ Չէ, ասել են 6 ամիս հետո։ Չէ, որպես կանոն կտակի մի օրինակը տալիս են մահացածին,
մահացած մարդիկ կենթանության օրոք որպես կանոն անտրամաբանականը թաքցնելը, ցույց են տալիս կամ պահում են, գուցե դուք իրերի մեջ գտել եք կտակը։ Չէ։ Գուցե մյուս կողմն է գտել կտակը։ Դա տեսի։ Լավ, նոտարի մոտ Եվրոպե, նոտարը իրերի հետ ավելի շատ եկեք հասկանանք իրականության մեջ այդ կտակը։ Դուք մոտեցել եք նոտարին, նոտարը ձեզ ասել է, որ կա կտակ։ Ասել է կտակ կա։ Դա արդեն իսկ լավ է։ Ինչքան Մագարիչյանը մի հատ ցույց տաս։ Ասեց էդի բացարվում է։ Դե գոնե ինչ որ մեկը ձեր մոտ իրավագիտակից է, այո, դա գաղտնիք է։ Հիմա մենք պետք է սպասենք եւս 3 ամիս հասկանալու համար իրավիճակը։ Բայց մինչեւ դա մենք Մուկուչ Ալիխանյանի հետ ենք զրուցել, ձեր հայրն է, Սոֆիա։ Որովհետեւ մենք փորձում ենք հասկանալ մեծերը ինչպես են իրավիճակին ներգրաված եւ ինչ քայլեր են ձեռնարկում։ Ինչ գնացել է հնդյանց տուն, ասում կամ ուսնացել են, գնացել են ընդեղ, այլ նմատ են մոմենտները, որ զանգը մայրի գուններն իր զանգի դաժը, որ գնացել են, նշել են գնացել, իրանք էլ են տաքսի եկալ եմ, գալի մեր տանը մնամ, ինչ-որ վախ այրանց, մեր վախսինը մեն իրանց, որ հանեն էս տանի ինչ, թե ինչ եձերի տենց մոմենտները, հաղի ժամանակ էր մտել են տոնը տեղ, էս իրանց պեսին է ինչ այս իրեմ, էլի վախցրելա ունեցելա, հաղի ժամանակ էլա ունեցել, էլի վախ էս, կարիս էին ասմա պատուհանը կարող խպան պախջեն, ես ուզեցել են, գնացել են իրանց մոտ, բոլ հարտության խաղաղություն, նստենք իրա հետ խոսակցենք, այդ հարցով, ուղղակի իրանք չեն ուզում, իրանք ուզում են ինչ-որ վախին, ինչ-որ ինչ-որ մի բան արտահայտեն, որ այդ երեխեն կտերից դուրս գան։ Ես քանի անգամ եմ դաժե իրան հետերից էլ ասել, եկեք, որ իրան չեն գալ իրանք խաբարանին թող գան, մենք նստենք մի հատ խոսենք, լա տեսնենք ինչ ա պրոբլեմը, կարող ա պատահի, չեմ կարող ասել, դեռ ինչ ասեմ, եթե ես այդ ընտանիքի ընդհանրը մի քանի անգամ եմ խփել, չեմ խփել, չեմ մացել, բայց կարող ա պատահի ասենք, նվիրատություն արել, կարող ա պատահի սպասնենք կտակին, այդ էլ մոմենտները։ Բասոյն դու կիսվել եք հոր հետ, որ վախենում եք այդ տանը։ Հա, որովհետև ես տեսել եմ իրա փեսում, ինքը եկավ, ուզում էր ձեռքիցը սրեխուն խլի, ես գնացի, որ դուրը բացանեմ, մեր խոդը առանձինա, տեսակ հանդված տանից սենց եկավ, սենց բարձացավ, բարձացավ, որեխում ուզում է ձեռքիցը խլի, բալանիք տեղ խլի, ու ասմա կվախեն, կպախջեն, ու այն լսեցի, որ ասեց, դու քիչ ես ասեց, իրեք հոգո է զանգի թողան։ Իմ կիսուրը, խորտ կիսուրը, ասեց 3 հոգու է զանգի թողան, որ վախեն տանից փախչեն։ Եվ ի վերջո եկան այդ 3 հոգու, քարը զնբաց պատուհանին, երեխես քնաստեղից օրորոցից թռավ վեր։ Եկան այդ 3 հոգին։ Հա, ամեքը մի կողքից քարկոծում էին, բայց երեխան ձեր գրկում էր, երբ որ մոտեցավ, հետո հայտնվեց օրորոցում, քարը զնգաց, երեխան վեր։ Մի անգամ երեխեն քնած էր, հա, տարբեր դեպքերի մասին եք խոսում։ Քիչ խփեցին։ Ես երեխուն ուզեցի քնասնեմ, չեղավ, գրկեցի, մեկ էլ որ ասեցի կողնեսնեմ, որ մանացեմ, մանացելով քնում է երեխեն տան մեջին, մի քիչ մանացեմ։ Հիմա դուք այդ տան մեջ ապրում եք, շարունակում եք ապրել։ Հա, ապրում եմ, ոչ թե ուշտեղ չունենք գնալու։ Այդ պատը, որ թակում էր մեր զրույցի ժամանակ, ձեզ բաժանող պատն էր փաստորեն, հա։ Նոր եմ հասկանում ինչի հենց պատի վրա փորձեց։ Հասկանալի առաջ մի հատ դուր առա։ Մուսիկի հետ հնարավոր չի առաջացնել։ Ասմա երեխեքի դագաղը դնեմ, ասմա։ Հողումը դնեմ երկուսին է։ Պետքին Սոֆիա մի ռոպե։ Մեր հանդիպման ժամանակ մենք չկարողացանք խուսափել նաև նրանց հերթական կոնֆլիկտային իրավիճակից, տեսեք տեսախցիկի առաջ ով ում ինչ էր ասում։ Ես բանը։ Էդ ովակեց հակարտում։ Լսի։ Էդ ովակեց խելքսը մոտը։ Լսի, իմը սա խելքա գաղափար։ Բադե։ Իմ ընտանիքը։ Լսի, այ։ Բախի չես ասեմ, վրդնիլ դեմ, գնալ դեք։ Ինչ եմ քնը։ Աղջիկ, մեր ու աղջիկ, պես են հետը խմած, գալիս եք։ Ասուտ ասմա։ Պատերը ջարդել եք, պատերը ջարդել եք, հետ եք չուստա։ Ձուքանը ես փուլ եմ ասեմ, որովհետև իրա պես են գալիս ա մեջին, ա ինքնան սիրեկան չունի։ Ինքնան սիրեկան չունի, եթե սիրեկան ունի, տա ես եմ։ Դե երբ որ ապացուցես տունը ձերնա, ես կդուսնա։ Ապացուցի։ Հուղթը հանի աչքս փոխի։ Հուղթը ընդեղա։ Դե կողի աչքս դուս եմ գալի։ Կողը մոտից փոխա։ Դե աչքս կողի ես դուս գա։ Դե դա։ Բո։ Տունը իմնա։ Տունը իմ մոր անունով է։ Տունը իմ մոր անունով է, իրան փոխել է։ Իրա, մերը։ Շաղան դե ասա։ Լավ, մերը լես։ Այս քամբանը չի իրան։
Դուք իրականում այդ վարկածը լսել եք, որ ձեր մայրը վարկի այդ խնդիրներ է ունեցել։ Հենա, տենց բան չկա, այդ ինքն ասեմ։ Դիտիկին Լուսիկը բոլորին ասում է։ Կնոջնել ասես։ Թունավոր մթնոլորտ է, շատ վատ բառապաշար։ Պետքա չթողնեք Արմենը այդ կնոջը չփվի։ Եթե ես անեղ եմ ասում, որտեվ ամեն վարկյան կարողային չփապությանը սանհանգույցը։ Չնայած ես մի բան ասեմ։ Բայց մի րոպե, սանհանգույցը ինչի եք փլել։ Դուք ընդունեցիք։ Մի րոպե, Արմեն ջան, նախ տեսեք։ Ուրեմն Տիկին Սոֆիկի, եկեք փորձենք բազմակողմանին նայել։ Տիկին Սոֆիկի վարկը, ինչ ներողություն, Տիկին Լուսիկի վարկը ինչ խոսք բավականին ցայտուն է, բայց ինձ չի թվում, որ Արմենը այսպես խելոք տանը նստում է, մանավանդ որ նա հրավիրել էր ձեր նկարանող խմբին, գիտեր որ գալու եք, Տիկինը չգիտեր։ Առնվազն ես կասկածի տակ կդնեի, որ նույն արտահայտությունները Արմենը Տիկնոջը չի ասում։ Երկրորդը, դուք ընդունեցիք, որ փլել եք սանհանգույցը, չէ՞։ Ինչի եք փլում սանհանգույցը, եթե դուք այդքան ամեն ինչ խելոք լավ, ինքն է այդ կոնֆլիկտայինը, ինչի եք փլել ձեր տան սանհանգույցը։ Դե նշեցիք, որ սան գալիս է։ Դե նշեցիք, թողեք ինձ թվում է Արմենը տան խոսակցությունը ակտիվանում է կպատասխանի։ Հեսեն գալիս էր, դա էլ մտնել չէր կարա։ Ինչպես։ Հեսեն, եթե մտնի դրա մեջ դուս գա, էլ չես կարա մտնես։ Ու փլեցիք, այսինքն թող ոչ ոքի մեր սանհանգույցը չհասնի։ Ու փլեցիք, հիմա որ Փեսան գա ձեր հյուրասենյակում նստի ու դուրս չգա, էլի փլելու եք տուն Արմենը։ Ես իրա կապ չունեմ։ Բայց Փեսանը դեռ ինչ իրավունք ունի գրանցված է։ Մենք չգիտենք դեռևս Արմենը դեռ ինչ իրավունք ունի։ Դե գուցե հարցնենք Փեսանը դեռ ինչ գոնե Արմենի հայրը, եթե ինչ որ մի բան հարցնել ըստ ձեզ, Տիկին Թորոսյան, կհարցնենք, որովհետև մեր մոտավորապես մի քանի ժամ տևած նկարահանումների ժամանակ իրավիճակը միայն լարվում էր, հերթական չափաբաժինը տեսեք, թե ուր հասավ կրքերը։ Արա, էլի կտոնն էլի, փոխանակաս Սարմեն ջան, ջան ասեն, ջան լսեն, ջան ասեն, ջան լսեն, խիմ շատ, հորն ահմատ կլ խիլ լավա, դակաղը ես որ տարա, Էն որ դե, հորս որ տարա թաղում նարեցի, 200,000, չես ամաչեմ, բայ ես գող եմ, 200,000 դրա մասի գողացել ա տարեն։ Շաշա, խելք չունի։ Հլալսի, բա ուզում ես դրանը թող ես ինձ։ Ապտենաս կտրի աչա խելոքի նարեն է, ինձ գնվություն ասա խելոքի։ Պապա, սրանցարը սարում։ Աթափարատանա հինք կնի կատիր է, Հինք ներած չինտա դղամար կուչ։ Լսի, հինք հատ են բերել, վեց հատ են բերել, դա իմ պրոբլեմն է, ես դա ձեր հմար չեմ բերել, ճիշտ է, ես բերել եմ ինձ հմար։ Գիտեք, իրականում ես որ քիչ առաջ լսում էի այս ամենը, ուզում էի խորհուրդ տալ, որ գնալ, խոսել, փորձել, բանակցել և հաշտություն, բայց հիմա ես հասկանում եմ, որ այս կնոջը հնարավոր չի որևիցե եզր սահման գտնել և հարցին լուծում տալ։ Ես թե գիտեք ինչ, եթե այս տարիքում է հարվածում հողով, հայհոյում եւ այլն եւ այլն, ես պատկերացնում եմ փոքր տարիքում ինչ արել այս տղայի։ Բայց դուք չնկատեցիք, ես պատկերացնում եմ դա արդեն։ Մեր կողմից որոշակի պրովոկացիա կար, իհարկե ականհայտ նկատել է, որ կինը եւս ունի խնդիրներ գուցե։ Մեր հյուրի կողմից եւս կար պրովոկացիա, ծիծաղ ու անընդհատ մի բան ասել, գիտեք, ես նորից եմ ասում։ Արմեն Ջանյան, իսկ ինչի՞ կարծում եք, այս մթնոլորտում հնարավոր է երկար ապրել հայհոյեն ծնողին կամ ասեն նման անպարկեշտ արտահայտ և կարելի է դա ավելի առնվազն ժպիտով չեմ խուսափի քարերի հարվածից, տարիքային առանձնատկության և սեռի, որպես կանոն տղամարդիկ աշխատում են իրենցից ահագին տարեցկանց հետ կոնֆլիկտներ չմտնեն, տարիներ շարունակ այս տղայի կյանքը վերածել է դժոխքի, ներեղություն Թորոսյան, գուցե նվիրատվություն կա կնոջը, հազար հարց կա, ստեղ մենք թողած գլոբալ իրականությունը, իմպուլսիվ
ովում ավելի շատ հայհոյեց ու քարով խփեց, այսինքն ձեր համար նորմալ է, որ մարդը կարող է գնա տանս անհանգույցը փլի, դա նորմալ է դուք համարում։ Դե հիմա գնաց ու փլեց, բայց կնոջ էս վիճակում քարով խփելը նորմալ չի։ Տարիներով այս տղայի մենք մանրից հավասարվում իրաց մտածել ենք։ Այս տղայի մեջ տղամարդը կոտրել են տարիներով հենց այդ խորտ կինը եւ այն տղամարդկային հատկությունը, որ դուք քիչ առաջ բերում եք, անձամբ ձերքով են կոտրել։ Այսօր այսպես պարտավոր չի եղել այս տղային պահի, հատկապես առավել եւս դուք կանայք, այդ ինչի եք դրոշմում, որ ցանկացած կին, երբ որ ամուսնանում է տղամարդու հետ, ով երեխա ունի, այնքան մեծ լավություն է այդ տղամարդը իրան արել, որ պետքա երեխային պահի։ Ո՞վ է ասում։ Պարոն Նուրիջանյան, հիմնականում այս տղայի հիմնականում երկրորդ կին բերելու գործարքի գլխավոր հասած է, ես որտեղից պետք հաստարկը դա է։ Հա բերելա նաև, որ երեխաներին հոգ տանի։ Միանշանակ։ Տեսանյութում նշեցիք, որ մեր երկրում ստրկատիրությունը վաղուց անցել է, որ ճանեն աշխատասեր այդ դրան։ Այդ տարիներին անշան անցած չէր, հավատացեք, որ նպատակով եւ վերել են, որ երեխաներին մեծացնի, նպատակով վերել են, որ կողակից ունենա ճաշը ունենա, վերել են մայր։ Պարոն Արմեն, դուք տեսանյութում նշեցիք, որ դուք եկեք իրար լսենք, խնդրում եմ, ես մտածա, ասել եմ, ես չեմ կոտրել։ Ո՞վ չի մեծացնի, բայց դու այսօրը չի փոխել։ Դերին չի ենթարկվել կնոջ իր հետ դերին։ Ես տեսնում եմ, որ մենք հասել ենք այնտեղ, որ այսպես կոչված մեր համար ընդունելի օրենքները դնում ենք այնպիսի դիրքում, որ միշտ բոլոր դեպքերում խեղճը ավելի խեղճ լինի։ Այսինքն մենք ասում ենք, եթե չգիտենք ինչ լուծում տանք, միայն օրինական լուծումն ենք տալու եւ չենք տեսնելու մարդու վիճակը։ Այս երեխան բանակից ազատված բնականա խնդիրներով, միթե այս կնոջ վարկը պրովոկացիա չի այս տղայի համար։ Հələ տեսեք, ես ինքն ախլամակալության եւ հոգաբարության մարմին բանակից ազատվել ենթակա։ Նույնտեղ էլ կա, չէ՞, որոշակի խնդիրներ, այսինքն փոխաբերականի իմաստով են կիններ նորմալ վիճակում չի։ Ես տեսնում եմ, բայց դրա համար ինչու են կարդացնում, պատկերացրեք, պարոն Մերաբյան, ինչ որ մի հատ բարեկամ գալիս մտնում է ձեր սանհանգուց եւ 5 ժամ այնտեղից դուրս չի գալիս, կասեք դուք ո՞նց կվարվեք։ Չէ, ես ինչի՞ պարոն Մերաբյանը կպատկերացնի այդ իրավիճակը, ես դաթարի եմ գնում եւ վերադառնում դաթարից հետո շարունակելու համար հասկանալ, թե ինչ է պետք խորուրդ տալ նախ եւ առաջ Արմենին ու Սոֆիային եւ ինչպես պիտի նրանք մեծացնեն իրենց 7 ամսական դստերը։ Սեղմեք Join կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Իմ ու քո անելով այսօր թեժ կրքերի մեջ ապրում է Արմենը խորտ մոր հետ։ Մի պատ այս կողմ, նրանք այսօր Արմենը Սոֆիայի հետ կնոջ մեր տաղավարում է։ Վերադառնալով մենք տեղում փորձել ենք նաև հարևաններից հասկանալ իրավիճակը ինչպիսին է, տեսեք թե ինչ պատասխաններ ենք ստացել նրանցից։ Մենք հենց ընտանիք ենք, իրանց հետ բաբշա չենք խառնվում։ Ինչ էլ լավ շարունչություն չունենք։ Հա ցաներ ենք լսում, բայց թե մենք ինչ գործում ենք։ Չենք այտենց խառնավանել, ոչ խառնվում ենք, ոչ ասենք ցաներ ենք լսում, բայց մենք չենք այդ մոտիկանը դրանք ինչ գործում ենք, ամզամտիկ։ Խելոք աշխատող երեխայա էլի։ Խելոք վախկոտ մարդա։ Կինն էլ նոր է եկել, ճիշտ ասած որ բացարձակ շփում չունենք, չեմ կարող ասել։ Արմենի հետ շփվում եմ, այդ խորտ մոր հետ շփվում եմ։ Այդ կինը շատ հանգիստ կին է։ Ես շատ բաց եմ ճանաչում, նոր չեմ միասին գտել։ Այդ Արմենը ունի որոշ, նա բանակից ազատվել է։ Իսկ ես քինը խելքը գլխին քինա։ Նա իրան թույլ չեն տա ունասուն սպանել։ Դե կարող է, չեմ կարող 100% ասեմ, չոր լեզվակրի վեղացելի կնոջ այդ բայց իմ լսելու այդ քինն էլ են չոր տարօրինակ է Արմենի քինը։ Չոր տարօրինակություն։ Դե ես երևիցին երևի Արմենը ուզեցել ամբողջ տունը վերցնել իրան։ Երնել դες տվել այն մի աղջկան, ես կնոջ աղջկան։ Երևի կոնֆլիկտները դրանից հնարավոր առաջացած են։ Շատ ներողություն, արդյոք դες ամեն օր այնտեղ չեմ, ես ընդամենը գիտեմ կողքից կարծիքներ ու մեկ էլ իրancs էլ շփումներից։
Արմեն, իրականում ձեր ախորժակը ամբողջ տան վերաբերյալ է։ Դուք ձեր քնիկի հետ, ով ծնվել է հայրիկի և այս կնոջ համատեղ կյանքում, ունեք հարաբերություն է, քրոջ հետ, միջև նրա ամուսնանալը, ծնվելուց հետո, ամեն դեպքում ձեր տան քույրիկն է։ Միջև ծնվելը սաղ նորմալ էր, երեխա չկար դեր, երեխեն ծնվեց, ամեն ինչ փոխվեց։ Ձեր երեխայի ծնվելուց հետո։ Իրա, Լուսիկի։ Համատեղ։ Ահա։ Երեխեն ծնվեց, արդեն մենք պետք է առանձին ապրենք։ Առանձին ասելով գնացեք այն սենյակը ապրեք։ Աս հերս ասեց, տղա ջան, չէ ուզում ամուսնանաս, ասի ուզում եմ։ Լիասեց, պետք է աշխատես, ասի գիտեմ։ Աշխատեցի մատանին էլ առա, ամուսնացա էլ, առանձին, միջև նախ կան ամուսնանալես, այս տղեն լվաս կարե փռե։ Հիմա քանի անգամ վերջը ամուսնացաք։ Երկու անգամ։ Իսկ ավելի ճիշտ։ Հիմա ոնց որ մոտենում ենք այդ կնոջ, կամած, կնոջ թվերին ենք մոտենում, հա։ Բայց իրականում եկեք հարևանները խոսնել չանտեսենք, որովհետև երկու հետ ծագվել ապան, դες բան չկա։ Արմեն, դուք հարևանների խոսքը լսեցիք, չէ՞, ձեր հարևաններն են երկու տարբեր կարծիքներ եւ այլն, բայց քանի որ, պարոն Մուրադյան, տարիներ անց մենք տեսնում ենք, որ այստեղ մեր բոլոր քննարկած դեպքերը, որոնք որ միշտ սխալ հակազդումների են արժանանում, բայց հետո իրական կյանքում տեսնում ենք մանկասպանություն, բռնության դեպքեր, որտեղ միայն ու միայն մարդիկ են տուժում, առաջի կինը հարևանուին, ով ասեց, մենք այդ մարդիկը չենք, մենակ ձայներ ենք լսում, ամբողջ հասարակությունը հետո սկսում է լացել, սկսում է սոցիալական ցանցերում ինչու՞ չէ ոռնալ, որ այս ինչ է, երեխա մահացավ, սա եղավ, նա եղավ։ Մարդիկ հենց այս պատմություններն են, որ հետո բերում են մահացության։ Օրինակ, առհասարակ, որ մեկն է այստեղ կարող երաշխիք տալ, որ այստեղ մի օր Արմենը չի վնասի մյուս կնոջը կամ երեխային Մեհրաբյան սովորական քաղաքացին չի վնասի, ամենակարևորը ես դա եի ուզում ասել։ Գիտեք, այստեղ մի 5 րոպե առաջ մենք քննարկում ենք այդ փլվելու պատմությունը, ես դա իզուր չեմ ասում։ Գիտեք, երբ որ ես տեսեք Արմեն ջան, ապագայում էլ ձեր հայրը եթե օրինակ մասերով կտակած լինի, դուք դառնալու եք համատեղ կամ բաժնային սեփականատերեր։ Հիմա օրենսդրությունը ինչ է ասում։ Սեփականության տիրապետում տնօրինումը, սեփականատերը միասին են որոշում։ Այս դեպքում գուցե արդեն իսկ տիկինը բաժին ունի, Արմենը ունի, մենք չգիտենք։ Տնօրինելա հյուրահրավիրել է սանհանգույցի, Արմենը փլել է սանհանգույցը եւ կան մարդիկ մեր մեջ, ովքեր նորմալ են դա համարում։ Ես հարգում եմ յուրաքանչյուրի կարծիքը, Տիկին Թորոսյան, թողեք վերջացնեմ։ Չէ, ոչ թե նորմալ, կարծիքը մի րոպե, բացատրելի է, ցանկացած սպանությունն էլ է բացատրելի։ Իսկ ես կնոջ վարքը բացատրելի չի։ Եթե մեր հասարակության մեջ ես թույլ տվեք իմ տեսանկյունից ասեմ, ես ապրում եմ հնարավորինս իրավա գիտակցորեն։ Իմ համար եթե կա որևէ արդարացում, այդ գույքի ոչնչացում եւ այլ բացատրելի է։ Եթե մենք մտածում ենք, որ կարելի է շրջանցել նորմալ քաղաքակիրթ վեճերի լուծումը, իրավական դատական, եւ նորմալ ենք համարում փլել գույքը, կոտրել, ջարդել, քարերով իրար խփել, մենք իմ կարծիքով Արմենին օգուտ չենք տալիս։ Եթե Արմենը գոնե մեկ հոգուց հիմա լսեց, որ նորմալ է, որ դու փլել ես սանհանգույցը, վաղը խոհանոցը կփլի, ամբողջ տունը կփլի եւ այդպես շարունակ։ Իրավական գիտակցությունը կառաջանար այն պահից սկսած, երբ գոնե մի անգամ այս բոլոր տարիների ընթացքում խնամակալության եւ հոգաբարձության մարմինը կամ առհասարակ տեղական ինքնակառավարման մարմիններից որևէ մեկը որևէ կերպ արձագանքեր այն ժամանակ, երբ Արմենը ան աշխատող եմ, արձագանքում եմ։ Ինչ է փոխվելու, բայց իրենց է գործիքը կազմը, ինչ պիտի իրենք պիտի հասկանան, ինչ պիտի հոգեկան առողջության հետ կապված, իսկ Արմենի բանակից ազատվելու պատճառները առնվազն կուսումնասիրվեն եւ անհրաժեշտության դեպքում կնշանակվեն հոգաբարձությամբ։ Եթե հոգաբարձությունների խորհուրդը ոչինչ չի կարանալու փոխել, չի կարողանալու, իզորու չէ որևէ բան անելու, ինչու է, ինչ որպես այդպեսին ինչու գործի։ Հիմա ի՞նչ անենք, չեն անում, շարունակեք ծեծել իրար, լավ, հաջողություն։ Չէ, որևէ մեկը դրանք առնվազն ոստիկանությունը պիտի ներգրաված լիներ այս ոստիկանությունը գալիս է եւ վախենում է, ոստիկանությունը կարող եք նշել ոստիկանությունը, որ ոստիկանությունը զանգել է, կողմից է հրավիրվել, դուք եք զանգել, թե Տիկին Լուսիկն է զանգել, ի՞նչ արեք, ո՞վ եք զանգել, ի՞նչ հաղորդում եք ներկայացրել, պատոհանը ճակցրել են։
Եվ ինչ եղավ, հաջորդ անգամ իրավական հետևանքներ ինչպեսի եղան։ Ասես դու վստահ ես, ասես ես վստահ եմ 100%։ Արմեն ջան, ձեր ամբողջ մանկությունն ու կյանքն են փշրել, այդ պատուհանը, որ ասում եք, քարով խփել են, այդ քարերը վաղուց են ձեր։ Չէ, դեպեսեք, այստեղ էլի ոչ հավասարակշռ, պատուհանը ջարդեց, կանչեցինք ոստիկանություն, բայց ես փլեցի սանհանգույցը, չկանչեցինք ոստիկանություն, բայց որևէ կերպ հետևանք չառաջացավ, այսինքն երկու դեպքերից բոլորն էլ մնացին անտեսված, որովհետև երկու դեպքում էլ պատիշ չի կիրառվե։ Երկուսն էլ ով ինչ ուզել արել է մյուսի հանդեպ։ Մի րոպե, եթե մարդիկ այդ բոլորը, հուսով եմ Սոֆիա ջան, գոնե ոչ դուք, իրանք գոհ են, որ միմյանց գույքը ոչնչացնում են, նորմալ է, խփում են, անպատվում են, այդ փակ շրջանի մեջ իրանց ոչ, իրանցից եթե մեկը սկսի հասկանալ, որ դա նորմալ չի, քսայլը կտեղից կշարժվի, եւ ես կարծում եմ պետք է իրանցից ոչ մեկ չի հասկանալու դա, է, մենք ուզում ենք իրանք ոչ, եթե բացատրել, ինձ թվում է կհասկանա։ Դա նորմալ չի։ Տիկին Լուսիկը իրավաբանն է։ Դնում է քունքին ու ասում է Արմենը գիժա։ Բայց հլ տեսեք Տիկին Լուսիկի պահը։ Այո, եւ հարց եմ ուզում տալ մեր փաստաբանների։ Այո, խնդիր ու այդ խնդրում պիտակավորումը։ Խնդիր, բայց հիմա բացարձակ հիստերիա անում է Տիկին Լուսիկը։ Տիկին Թորոսյան, դժվար է ասել, բացատրելի ձեր ասելով ինչու՞ է խնդիրը Տիկին Թորոսյան։ Հիմա տեսեք, երկերը նույնիսկ այստեղ են բորբոքվում։ Ես հասկանում եմ, որ մենք բոլորս փորձում ենք ինչ որ մի կերպ, մի կողմին մեղավոր գտնել, որպեսզի մյուսին պաշտպանել։ Ես երբեք նման կարծիք չեմ ունեցել, որ կա բացարձակ ճշմարիտ եւ բացարձակ մեղավոր կողմ։ Մենք բոլորս ունենք կետեր, որտեղ ամեն դեպքում վառելիք ենք լցնում կրակի վրա, Արմեն, դուք էլ բացառություն չեք։ Հիմա ինչ է մնում մեզ։ Սպասել այդ 3 ամիսը, մինչև բացվում է կտակը, եւ դրանից հետո հասկանալ իրավիճակը, եթե մեր անհրաժեշտությունը կզգաք, մեր ներգրավվածությունը պետք է, ես պատրաստ եմ կրկին ձեզ այստեղ հյուրընկալելու։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպեմ, ցտեսություն։